Բարև ձեզ, եթերում բացարձակ արժեքն է, իսկ այսօրվա իմ հյուրը երգչուհի Աննա Մարտինը։ Ողջույն Աննա։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդմանս մասնակցելու հրավերը։ Շնորհակալ եմ, որ հրավիրել եք։ Աննա, դուք հայտնի երգչուհի եք Ռուսաստանում, ով բավականին մեծ հաջողություններ է գրանցել, և դուք անգամ աշխատել եք Վլադիմիր Պրիսնյակովի և Ռենդի Բրեկերի հետ, և այդ ամենից հետո, այդ մեծ հաջողություններից հետո որոշել եք վերադառնալ հայրենիք և այստեղ նույնպես գործողություն և գործունեություն ծավալել։ Ուզում մի փոքր բացեք փակագծերը, ինչը ստիպեց ձեզ Ռուսաստանում հաջողություններ գրանցելուց հետո այնուամենայնիվ ինչ-որ քայլեր սկսել անել նաև Հայաստանում։ Դե ճիշտ ասած, ես երբեք չէի մտածում, որ ես կարող եմ մենակ Ռուսաստանում ինձ դրսևորել որպես երգչուհի, որովհետև ի սկզբանե ես ինձ միշտ զգացել եմ հայ։ Ու այնպես ստացվեց, որ մենք ես փոքրիկ էի, տեղափոխվեցինք Ռուսաստան, ու ես այնտեղ մեծացա ու իմ ամեն մի գործողությունները սկսել եմ այնտեղ։ Բայց միշտ մտածել եմ այդ մասին, որ ես անպայման պետք է գամ Հայաստան ու Հայաստանում փորձեմ մի քիչ ինձ ներկայացնեմ, ցույց տամ իմ սերը հայրենիքիս հանդեպ, այո, ու փորձում եմ, չգիտեմ։ Ինչպես հասունացավ այդ պահը, այ ինչ եղավ, ինչից հետո որոշեցիք, որ այս պահին ճիշտ ժամանակն է գալ ու սկսել ամեն ինչ զրոյից այստեղ։ Ամեն ինչ ստացվեց ինքնըստինքյան, ճիշտ ասած, ինչ որ պլան չէր, այդպես ստացվեց, որ ես պատահական ծանոթացա Արեն Բայազյանի հետ, եկել էի Հայաստան Սոնայի համերգին, ու այնտեղ ծանոթացա Արեն Բայազյանի հետ, ու ես ճիշտ ասած ունեի մտադրություն Հայաստանում աշխատել, բայց հենց չէի պատկերացնում այդ ոնց պետք է լիներ։ Ու երբ որ մենք Արենի հետ ծանոթացանք, խոսեցինք, ես իրան ասեցի, որ ուզում եմ փորձեմ Հայաստանում, բայց հենց չեմ հասկանում ոնց պետք է այդ լինի, ինքը ասեց, հարց չկա, պրոբլեմ չկա, ես քեզ կօգնեմ, ու շատ հարցերում ինքը ինձ ահագին ուղեկցեց, օգնեց, ու ստացվեցին այն աշխատանքները, որոնք ես արդեն Հայաստանում ունեմ։ Դուք Ռուսաստանում, ինչպես քիչ առաջ նշեցի, աշխատել եք բավականին լուրջ արտիստների հետ, գալով Հայաստան, աշխատելով այստեղի արտիստների հետ, եթե համեմատականներ անցկացնենք, ինչ կար այնտեղ, ինչպիսին էին նրանք, և ինչ չկա այստեղ։ Դե գիտեք ինչ, ասեմ, որ շատ մեծ տարբերություն կա հայկական արտիստների մեջ և ռուսական արտիստների մեջ, չկա, որովհետև կա մի բան, որը բոլորին իրար հետ ոնց որ միացնում է, այո, բոլոր արտիստները շատ творческий կներեք հայերենից, ստեղծագործական մտքերով են, ու իրանք մի այլ ուրիշ տեսակ են, լինի դա հայկական, լինի դա ռուսական, ու ինձ շատ հարմար է, ես շատ հանգիստ եմ ինձ զգում բոլորի հետ աշխատելը, որովհետև ոնց որ մենք խոսում ենք մի լեզվով, ոնց որ ռուսերենում, Ռուսաստանում ասում եմ, на своей волне, то есть мы друг друга очень хорошо чувствуем, и нету особой разницы между армянскими и российскими артистами, потому что все очень творческие. Հետաքրքիր է, որ ձեր մուտքը հայկական երգարվեստ անչափ տպավորիչ էր։ Արդյոք սպասում էիք և արդյոք արդարացվեցին այն սպասումները, որոնք ունեիք։ Իհարկե ես մի քիչ կար մեջս վաղ, որովհետև նորություն էր ինձ համար, բայց այնքան պրոֆեսիոնալ կոմանդայի հետ է ես այդ ամեն ինչը սկսում, որ 50% հաստատ ինչ-որ համոզվածություն ունեի, որ որակը պետք է լինի հաստատ լավ ու հանդիսատեսը էդի կգնահատի, իհարկե, ու դենց էլ ստացվեց։ Աննա, ես երբ ուսումնասիրում էի ձեր անցած ուղին, ինձ համար տպավ զարմանալին այն էր, որ դուք ի տարբերություն այլ երգչուհիների, երգիչների որևէ ինտրիգների չեք հանդիպել, որևէ սկանդալներ ձեր կյանքում չեք ունեցել, ու տպավորությունը, որ իրականում ձեր կարիերան բավականին հարթ է ընթացել։ Այնինչ մենք տեսնում ենք իրականում համապատասխանում է իրականությանը, թե պարզապես եղել են դեպքեր, որոնք դուք կարողացել եք ծածկել հանդիսատեսից։ Դուքի նկատի ունեք ինտրիգաներ կապված իմ անձի հետ, խոսակցություններ, ինչ-որ թե… Ինտրիգաներ, ճանապարհի փակումներ, դժվար անցանելի կետեր, փակ դռներ… Դե իհարկե, ինձ թվում է
յուրաքանչյուր ճանապարհ, յուրաքանչյուր արվեստ, արվեստում այդ ինտրիգաները կան ու որտեղ կա կոնկուրենցիա, միշտ այդ ներվը միշտ լինում է։ Ու իհարկե իմ կյանքում էլ այդ ամեն ինչ եղել, բայց քանի որ ես հույսով եմ ու ասում եմ բոլորը շատ, ոնց ասեմ, ուժեղ բնավորություն ունեմ որպես մարդ, կարողացել եմ այդ ամեն ինչը պայքարել ու ասնել այս կետին, որին որ հիմի գտնվում եմ։ Տեսեք, Աննա, Հայաստանում, եթե խոսում ենք շոու բիզնեսի մասին, այսպես Հայաստանում մի փոքր չակերտավոր ենք շոու բիզնես բառը նշում, մրցակցությունը բավականին մեծ է։ Ու շատ լավ է, որ մեծ է։ Իրականում դուք ունեք մրցակիցներ։ Եվ ինչպես եք հետաքրքիր է այս դեպքում, ինչպես եք նկատել այդ մրցակցությունը։ Իմ կարծիքով յուրաքանչյուր մրցակցությունը բոլոր ասպարեզներում շատ կարևոր է, որովհետև եթե կա մրցակցություն, կա որակ։ Ու ես իհարկե շատ արտիստներ կան հայկական շոու բիզնեսում, ռուսական շոու բիզնեսում, որոնք ինձ շատ դուր են գալիս, որոնք ես կողքից նայում հիանում եմ ու այստեղ մրցակցության այս պարագայում ես չեմ զգում ինձ ոնց որ մրցակից, զգում եմ, եթե մի ինչ որ մի լավ բան եմ տեսնում, ասում եմ, այսինչ լավ էր, կարել էր այս որակի մեջ, իմ ոճի մեջ մի բան անել, ու ես չեմ գտնում, որ դա կրկնելություն է կամ ինչ որ վատ բան է, որովհետև ամեն հիմի նոր հեծանի ոչ մեկը չի, չէ՞, ստեղծագործելու, կա արդեն հեծանիվը, որը կարող է լինի այս ձևի, այն ձևի ի տակ դալի։ Հետաքրքիր է, ովքեր են Հայաստանում ձեր նախընտրելի երգչուհիները։ Դե կարող եմ ասեմ, որ շատ թարգում եմ աշխատանքը Իվետա Մուկուչյանի, բարձր որակի աշխատանք է, Սիրուշո, եթե կանանց նկատի ունենանք, Բրունետը, շատ հետաքրքիր երգչուհի նոր արտիստներից, շատ են, եթե նոր արտիստներից ասենք, շատ են, կարող եմ ու դա շատ ուրախացնում է, որ այդ քանակը քանի գնում ավելանում է, որովհետև մի մոմենտ ինձ թվում էր, որ հայկական շոու բիզնեսում, ինչպես էլ ռուսական շոու բիզնեսում, մի ձևի ոնց ասեմ, սպադես, չէ՞, հա, ու այդ որակ չկար, իսկ հիմի ես ուրախանում եմ, որ ինչքան երգեր եմ լսում հայկական ու ասում, բայց այսինչ լավ երգեր, այսինչ լավ երգեր, այսինչ լավ երաժշտություն է, ու դա ինձ շատ ուրախացնում է։ Տղամարդը արտիստներից դորը կարող եմ ասեմ, շատ հետաքրքիր է Արամեն Պետրին, այո, շատ էր։ Աննա, տեսեք, դուք բավականին ակտիվ էիք, բայց կար շրջան, երբ ինչ-որ առումով երկարվեստում պասիվություն նկատեցինք, որը կապված էր ձեր ընտանեկան բիզնեսի հետ։ Երգչուհի, ով նաև զբաղվում է բիզնեսով, բիզնեսն է օգնում երգելուն, թե երգչուհու կարիերան է օգնում բիզնեսը զարգացնելուն։ Դե եթե նայենք ֆինանսական կող անկյունից, իհարկե բիզնեսը օգնում է, որպեսզի ես կարողանամ կայանամ որպես երգչուհի, որովհետև ոչ մեկի համար դա գաղտնիք չի, որ այդ ամեն ինչը պահանջում է ֆինանսավոր ինչ-որ բազա, ֆինանսական բազա, իսկ երկարվեստը ինձ օգնում է բիզնեսում նրանով, որ ես ոնց որ, ոնց ասեմ, լիցքավորվում եմ իմ ստեղծագործություններով ու դա ոնց որ ինձ ուժ է տալիս զարգանալ որպես բիզնեսվումեն։ Իսկ որն է ձեզ ավելի հոգեհարազատ, բիզնեսը թե շոու բիզնեսը։ Դժվար հարց է ճիշտ ասած, որովհետև NLN-ն իմ կյանքի մեջ ոնց որ հավասար, թե շոու բիզնեսը, Էդիս Էլիասը, մետա творчество, это духовное. Իսկ բիզնեսը это более материальное, финансовое, поэтому и то, и то очень важно, я даже не затрудняюсь сказать. Աննա, եթե մի փոքր հետ վերադառնանք, դուք այն երգչուհիներից եք, ով երգել սկսել է մանուկ հասակից, դուք ծնդով գյումրեցի եք, այո, հետաքրքիր է, ինչպես է բացահայտվել ձեր շնորհը։ Ես հիշում եի, որ ես փոքրիկ եմ եղել ու դպրոցում ինչ կան
հանդեսներ են եղել, ես միշտ երկել եմ։ Հիշում եմ, որ փոքր ժամանակ մենք մեր բակում ինչ-որ մեռապրիատյաներ է, ես ինքս կազմակերպում, բոլորին հավակում է երեխաներին ու տալիս է իրենց իրանց ամեն մեկին իրա դերը, իրա բարդականությունը, ասում է, դու ես ինչ ես անում, ծնողներին իհարկե բոլորին հրավիրում ենք, նրանք նստում են, նայում են ու մենք համերգ ենք, ելույթ ենք ունենում մեր ծնողների դիմաց։ Ու այդ ժամանակից ես զգացել եմ այն նյուանսը, որ ես չեմ վախենում ժողովրդից, հանդիսատեսից, ես կարող եմ հանգիստ բարձրանամ բեմ ու բեմի վրա ես ինձ զգում եմ շատ հանգիստ։ Իհարկե մինչև բեմ հելնելը լիբոյ յուրաքանչյուր արտիստ մի քիչ լարվածություն կա, բայց որ երբ որ դու հելնում ես բեմ, արդեն զգում ես, որ դու քո տանն ես։ Շատ լավ։ Աննա, խոսելով ձեր մանկության մասին, չեմ կարող իհարկե ձեր թույլ տվությամբ չբացահայտել այս թեման, քանի որ կարծում եմ, որ այս մասին դուք առաջին անգամ եք խոսում։ Այո։ Իրականում ձեր կյանքը բավականին հարթ է ընթացել պատանեկության տարիներին, ավելի մեծ հասակում, սակայն շատ քչերը գիտեն ձեր կյանքի դաժան պատմության մասին։ Դուք 1.5 տարեկան եք եղել, երբ երկրաշարժի ժամանակ կորցրել եք ձեր մայրիկին։ Այո։ Կորցրել եք ձեր երկու քույրերին։ Այո։ Եվ որքանով որ ես եմ տեղյակ, մայրիկը պատրաստվում էր լույս աշխարհ բերել ձեր զույգ եղբայրներին։ Իրականում սա թեմա է, որի մասին այնուամենայնիվ չէի ցանկանա անդրադառնալ, որպեսզի ձեր հուզական ֆոնը չապահովեի, բայց ձեր թույլտվությամբ ուզում եմ խոսել ձեր կյանքի այդ ընթացքի մասին։ Հետագայում դուք ունեցել եք մայրիկ և նա լրացրել է ձեր բացը։ Երբ իմացաք, որ նա չէ ձեր մայրը և իրականում որ տարիքից հասկացաք, թե ինչ եք կորցրել։ Ես հենց սկզբից գիտեի, որ իմ մայրիկը մահացել է ու ես մայրիկ չունեմ, բայց այնպես ստացվեց, որ մեր կյանքում հայտնվեց իմ երկրորդ մայրը, որը լիարժեք, ոնց ասեմ, լրացրեց իմ մայրիկի տեղը։ Ու ես չեմ պատկերացնում, ոնց կարող է լինի մայրական սերը ուրիշ տեսակին, որովհետև այս մայրիկս լիարժեք ինձ ընդունել է որպես իր դուստը, ու ես երջանիկ եմ այդ պահով։ Քույրիկները եղել են ավելի մեծ, այն քույրիկները։ Հա, 10 տարեկան եւ 12 տարեկան։ Հիշում եք իրենց։ Չէ, ցավոք չեմ հիշում։ Մայրիկիս է չեմ հիշում։ Շատ լսել եմ, շատ եմ պատմել, բայց չեմ հիշում։ Իսկ նման եք։ Քույրիկ եմ եղել։ Գիտեք ինչ, ես շատ նման եմ իմ հայրիկին, իսկ իմ քույրիկը, մենք 4 քույր ենք, ոչ ես ու իմ նախավերջի քույրս, ասենք, ցենց, ինքը փառք Աստծո մնաց ու ինքը շատ նման է մամային, դաժե շատ դեպքերում դա եղնում են նենց, որ պատահական քույրիկիս, որ տեսնում են դուրսը, դրսում կարող են, ոնց որ ասեմ, փշաքաղվեն, որովհետև ասում են, ոնց որ մամա դինի, հա, իրա պայվածքը, իրա դիմագծերը, իրա խոսելա ձևը, ինքը շատ նման է մայրիկին, իսկ ես շատ նման եմ հայրիկիս, այդպես բալանս ենք, փաստորեն ենք այդ բալանսը։ Հա, պահպանել։ Երկրաշարժի ժամանակ 3 քույրիկս դպրոցում էին, իսկ ես մանկապարտեզում եմ եղել, ու երբ որ այդ ամեն ինչը սկսվել է, էվակուացիա են սկսել անել դպրոցում, ու այդ երկու մեծ քույրիկներս փախել են ու փնտրել են իրար, որպեսզի օգնեն մեկը մեկին։ Մայրիկը իսկ փոքրիկ քույրս, Կտերիկ, իսկ փոքրիկ քույրս բոլորի հետ էվակուացվել է, իսկ իմ հետևից հայրիկս է եկել ու փրկել։ Աննա, դուք այսօր մայր եք և ունեք լիարժեք ընտանիք, հետաքրքիր է,
ունենալով լիարժեք ընտանիք, ունենալով բիզնես, միևնույն ժամանակ լինելով երկարվեստում, ինչպես եք կարողանում գտնել այդ բոլորի լիարժեք լուծման բանաձևը։ Դուք նկատի ունեք ժամանակ, ինչպես եմ կարող գտնել։ Ոայ, դուք եք իմ ամենաթույլ թույլ տեղը, ոնց որ զատրոնուլի։ Դժվար է, ճիշտ եմ ասում, որովհետև հիմա բիզնեսը մի քիչ շատ ժամանակ է պահանջում։ Ես հույսով եմ, որ էսի ինչ-որ ժամանակ է, որ կանցնի, բայց ես գում եմ, որ մի քիչ երեխաներիս ժամանակ քիչ եմ տրամադրում, իհարկե։ Ու նույնը երկարվեստին, դրա համար ես հիմի հավակում եմ ուժերով ինձ, որպեսի մի քիչ հավասարը կշռացնեմ այդ ամեն ինչը, մի քիչ էլ երկարվեստում ավելի շատ ժամանակ կարողանամ տրամադրել ու երեխաներիս, իհարկե ընտանիքիս, որովհետև իրենք ունեն տարիքը, իրենց արդեն ինձ տարիքը, որ պետք է, որ ես մի շատ ժամանակ իրենց հետ անցկացնեմ, հասունացման տարիքն է, դրա համար փորձում եմ, ինչքանով որ ստացում է, չգիտեմ, ստացում է թե ոչ, բայց ես շատ փորձում եմ։ Աննա, հայկական շոու բիզնեսում վստահ եմ մեդալի լավ կողմը տեսնելուց զատ կա նաև դրա հակառակ կողմը։ Այսինքն այստեղ հիմնականում քննադատվում, բամբասանքի կիզակետում են հայտնվում հայտնի մարդիկ և դրանից խուսափելը անհնար է։ Իհարկե։ Դուք պատրաստ եք և իրականում արդեն լսել եք ձեր մասին ասեկոսներ, բամբասանքներ կամ շատ դիպուկ մեկնաբանություններ, որոնք խոցել են ձեզ։ Եղել է, եղել է, բայց ես նորմալ եմ այդ ամեն ինչ ընդունում շատ։ Այդ նորմալ է, այս շոու բիզնեսի օրենքներից մեկն է, որը պետք է մենք ընդունենք, եթե մենք որոշել ենք այս ասպարեզի մեջ մեզ ներկայացնել, մենք պետք է պատրաստ լինենք, եղել են իհարկե։ Իսկ ինչպես այդ ամենին վերաբերում ձեր ամուսինը։ Գիտեք, իմ ամուսինը շատ ունիկալ մարդ է, առաջինը այն պահով, որ ես շատ ժամանակ եմ տրամադրում իմ աշխատանքին, չնայած մեր իմ աշխատանքը, իմ բիզնեսը նաև մեր ընտանեկան բիզնեսն է, մենք իրար հետ ենք այդ ամեն ինչ անում, բայց ամեն դեպքում ու նույնպես երկարվեստի մեջ դե պատրաստում եմ այդ շատ հարցեր սկսած Կերպարից, այո, վերջացրած շփումը բոլոր կոլեգաների հետ, ու այդ շփումը ժամանակ չի ճանաչում, դրա համար ես ճիշտ ասած միշտ մտածում եմ, որ ինքը կարող է ինչ-որ արգելքներ դնել եւ այլն, բայց ինքը երևի այնքանով է ինձ սիրում ու այնքանով է ինքը հարգում իմ ընդրությունը եւ ցանկությունը, որ կարողանում ենք մենք այս ամեն ինչը ոնց որ առանց բալանսի բերել, այո, ինքը ինձ օգնում է շատ դեպքերում, օրինակ ես երբ որ գտնվում եմ կոմանդիրովկաներում, չէ, ինքը իհարկե երեխաների հետ է տանը գտնվում, ու պարզ է գործի է գնում, բայց վերադառնում է, բայց շատ դեպքերում ես եթե կոմանդիրովկա եմ գնում, այդ մի քանի օրով կարող է տևի, դաժե մի քանի շաբաթ կարող է տևի, ու այդ շատ մեծ օգնություն է, եթե ես գիտեմ, որ ինքը այդ ընդունում է մեկ, երկրորդն էլ ինքը ինձ չի մեղադրում դրա համար, այդ իմ շատ մեծ պլյուս է, այո։ Եվ իրականում ասում եմ, որ ցանկացած հաջողակ և երջանիկ կնոջ հետևում կանգնած է ճիշտ և թիկունք համարվող ամուսին։ Այդպես է կա, այո, այդպես է կա։ Ու նույնը կարող ենք ասենք հակառակը, իհարկե, դա ոնց որ էներգիաների ամեն փոխանցում լինի, դա շատ կարևոր է։ Ես համոզված եմ, որ եթե իմ կողքը լիներ ինչ-որ թույլ մարդ, ու թույլ ինչ նկատի ունեմ, եթե մարդ թույլ է, ուրեմն ինքը էս ամեն ինչը չի ընդունում, որովհետև ինչ-որ կասկածներ կան, բա կասկած կա, եթե ինքը էս ամեն ինչը ընդունում է նորմալ ու հանգիստ, ուրեմն ինքը ինքնով է իր մեջ համոզված, ունի այդ ինքնավստահությունը կա, որ ինքը հանգիստ գիտի, որ եթե ես գնացել եմ, դա ոչ մի բան չկա դրա մեջ, որովհետև ինքը գիտի ինձ, գիտի իրեն, չէ, գիտի մեր ընտանիքը։ Իսկ եթե թույլ մարդ լիներ, ես համոզված եմ, որ էլի շատ շուտ կվերջանար։ Աննա, իսկ կա տաբուներ, որոնք դրված են ձեր առջև։
սահմաններ, որ երկարվեստում չեք անցնի, տեսահոլովակներում չեք նկարահանվի։ Դե քանի որ ես արդեն մամա եմ, մեկ, երկրորդը ես հայ եմ, հայուհի եմ, իհարկե կան տաբուներ, նկատի ունեմ ինչ-որ բաց տեսարաններում նկարահանվել, իհարկե։ Երևի ընդունված ընդհանուր տաբուները բոլորը դաժը քննարկել ինձ թվում է չարժի, որ յուրաքանչյուր հայ այդ ամեն ինչը գիտի, այդ կարող է լինի, եւ իհարկե ես կյանքում իմ երկարվեստում, իմ բիզնեսում, ընդհանուր կյանքի տարբեր դեպքերում ես կյանքում ռուսերեն մի հատ sense բանկա переступить через голову, որպեսի, чтобы достичь своего, переступить через голову, по головам идти я никогда не буду. Ես կանեմ ամեն ինչ, որպեսի ստանամ ինչ-որ ռեզուլտատ, մաքսիմալ ինչքան ուժեր ունեմ, ինչքան հնարավորություն ունեմ, ուչունեմ, կան կօգտագործեմ, որ ես ստանամ ռեզուլտատը, բայց շատ նուրբ նյուանսներ կան, որը չեմ կարող կյանքում ինձ թույլ տալ առաջացնել, որովհետև մարդկայնությունը իմ հասկացողությամբ էդ է ամենաառաջի մեծ ֆակտորն է։ Աննա, խոսեցինք Արեն Բայազյանի հետ ձեր համագործակցության մասին։ Ես հետևելով ձեր գործունեությանը նկատում եմ, որ ձեր սոցիալական ցանցերը բավականին ակտիվություն են գրանցել։ Հետաքրքիր, ինչով է դա պայմանավորված։ Հա, ինչպես դուք ասացիք, ես շատ եմ աշխատել Ռուսաստանում, որ շատ հետաքրքիր արտիստների հետ, ու իհարկե ունեմ մեծ մատերիալ, շատ մատերիալ, որը չէի ներկայացրել իմ հանդիսատեսին ու իմ էջերում չկային։ Հիմա մենք որոշեցինք, որ անպայման այդ պետք է ներկայացնենք, որպեսզի իմ հանդիսատեսը ունենա հնարավորություն ու ինձ օգնի նույնպես որոշել, թե որ ուղղությունը ավելի ինձ համար ճիշտ է ընտրել, իմ ստիլիստիկի առումով եմ ես դա նկատի ունենում, ու շատ երկեր արդեն տեղադրել ենք YouTube-ում, բոլոր սոցիալական սայթերում, դրա համար կարող են մեր հանդիսատեսը կարող է հետևել եւ կարծիք հայտնել։ Իսկ եթե խոսենք երկերի ոճի մասին, այսինքն ըստ YouTube-յան դիտումների դուք կարողանում եք հասկանալ, թե որ ոճով եւ որ երկերն են իրականում դուր գալիս արդեն հայ հանդիսատեսին։ Ինձ թվում է իմ հանդիսատեսին շատ դուր եկավ իմ ամենաառաջի աշխատանքը, Արեն Բայազյանի հետ մենք նկարահանել ենք շատ սիրուն տեսահոլովակ, Սիրո հեղեղը կոչվում։ Վարան Պետրոսյանը ներկայացավ համ կոմպոզիտոր, համ բարերի հեղինակ այդ երգում, ու շատ լավ արձականքներ ունեցավ այդ երգը, ու ես շատ եմ այդ երգը գնահատում դրա համար, որ ինքը առաջինն է եղել ինձ իմ կյանքում որպես տեսահոլովակ ու Հայաստանում առաջի աշխատանքներից մեկը, ու կարծում եմ Սիրո հեղեղը շատ լավ արձագանք ունեցավ։ Հետո նահանջում եմ տեսահոլովակը, որը մենք նկարահանեցինք Վրաստանում Ռոբատ կրեպոստյում, շատ գեղեցիկ տեսահոլովակ էր։ Իսկ իսկ վերջի աշխատանքներից էլ մեր հայ ազգին շատ մոդերին ժանր է, այսպես ասենք, Արսեն Գասիևն էր գրել երգը, կոչվում է «Վարյան չկա»։ Անունն է երգի Գրավիչ, այո, տեսահոլովակն է շատ ուրախ եւ պայծառ, ու երգն էլ շատ ուրախ պարային, էդ էլ սիրվեց է շատ։ Սովորաբար այն երգիչ երգչուհիները, ովքեր ի սկզբանե հանդես են գալիս ոչ կոմերցիոն ոճերով, հետագայում նրանց գրավում է կոմերցիան, քանի որ գումար կարողանում են այսօր երգիչները վաստակել կոմերցիոն միջոցառումներին մասնակցելիս։ Հետաքրքիր է ձեր դեպքում ինչպես է, դուք գնում եք դեպի կոմերցիա, թե այնուամենայնիվ դուք ունեք ձեր բիզնեսը եւ երկարվեստը ձեզ համար պարզապես հոգու արտահայտման տարբերակ է։ Ճիշտ ասած, երևի թե ամենավերջի տեսահոլովակը Վարյան չկան, կարող եմ ասել, որ մի քիչ կար այդ կոմերցիոն մասը,
բայց էլի ասեմ, որ այդ ինձ համար ինչ որ հետաքրքիր փորձ էր։ Ես ճիշտ ասած չէի պատկերացնում, որ ես այդ ժանրում կկարողանա ինձ ներկայացնել։ Փորձեցի, շատ հետաքրքիր էր, բայց դա չի նշանակում ես միայն այդ ուղությամբ պետք է հետո ներկայանամ։ Ոչ, դա ոնց որ ինչ որ ինձ համար ինչ որ փորձություն էր ու շատ հաջելի փորձություն էր։ Իհարկե, եթե արդյունքում կոմերցիոն առաջարկներ ունենանք, դա շատ հաջելի է։ Կապ չունի, եթե ունես բիզնես, թե ոչ, դա մի քիչ տարբեր է։ Բիզնեսը դա մի քիչ լրիվ ուրիշ աշխարհ է, իսկ եթե դու աշխատում ես որպես արտիստ, դու կարողանում ես քո աշխատանքով էլի բազմացնես, գումարես քո ֆինանսական բազան, դա շատ հաջելի է ու ինչի ոչ, կարող է լինել, այո։ Աննա, եւ հետաքրքիր է, թե առաջիկայում ինչ պետք է սպասի հանդիսատեսը ձեզանից։ Ինչպես ես ասացի, իմ YouTube-յան ալիքում արդեն իսկ կան բոլոր իմ երկերը, ու ես սպասում եմ արձական հանդիսատեսից, որպեսզի հասկանամ, որ երկն է ամենա շատ գրավել հանդիսատեսի սիրտը, ու խոստանում եմ, որ ես անպայման այդ երկի համար կնկարահանեմ մի հատ գեղեցիկ տեսահոլովակ Հայաստանի ամենագեղեցիկ տեսահարերից մեկում։ Աննա, հաղորդման վերջում ուզում եմ հասկանալ, թե որն է ձեզ համար բացարձակ արժեք։ Իմ ընտանիքը։ Դրանից հետո ոչինչ բան չկա։ Ինչքան է մենք չմտածենք, որ էսի կարևոր է, էսի պետք է, էսի, այդ ամեն ինչը գինչ ունի, եթե չկա ընտանիք ու չկա մոտիվացիա, որ այդ ընտանիքին ուրախացնես ու ինքը լավ իրանց կա։ Աննա, շնորհակալ եմ գալու համար։ Վստահ եմ հետաքրքիր զրույց ապահովեցինք, եւ բոլոր այն մարդիկ, ովքեր չգիտեին ձեր կյանքի պատմությունը, կարծում եմ այսօր այլ տեսանկյունից ճանաչեցին ձեզ։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ, որ հրավիրեցիք ու թույլ տվեցիք ինձ ներկայացնեմ այս տեսանկյունով։ Շնորհակալ եմ գալու համար։ Եթերում բացարձակ արժեքներ, կհանդիպենք։